ԱՄՆ-ը դեպի տարածած հայտարարությունը, որով ողջունվում է Ալիևի ֆաշիստական ելույթը, նշանակում է, կամ չեն կարդացել այդ ելույթը հրապարակելուց առաջ, կամ էլ գիտակցաբար մաս են կազմում այն վտանգավոր սցենարին, որ կարող է տեղի ունենալ Արցախահայության նկատմամբ։ Այդ մասին Past Info-ի հետ զրույցում ասաց ադրբեջանագետ պատմական գիտությունների տեխնացու Տաթևիկ Հայրապետյանը։ Միթե չեն զեկուցում այդ մարդկանց, նկատի ունի պետ դեպին, թե ինչ է կատարվում, ինչի համար պիտի համաներում արվի, նրա համար, որ այդ մարդիկ պայքարել են իրենց ապրելու իրավունքի համար, թույլ չեն տվել, որ կոտորեն իրենց։ Ղարաբաղյան հակամարտության ողջ էությունը խեղաթյուրվել է և դրանում իր մեղքի մեծ բաժինն ունի Հայաստանը։ 2020 թվականի պատերազմից հետո պաշտոնական Երևանի թողտվությամբ Ալիևն ուժիկ կիրառմամբ դուրս մղեց ինքնորոշման իրավունքը, որը հակամարտության ողջ ընթացքում հիմնակարային 3 սկզբունքներից մեկն է եղել։ Այսօր արտաքին դերակատարների միջնորդությամբ ագրեսորին տրվում է այն ամենը, ինչ ուզում է։ Այդ կերպ նրանք Ալիևին դարձնում են ավելի ագրեսիվ և մղում Հայաստանի նկատմամբ նոր ագրեսիաների, ասում է Հայրապետյանը։ Ադրբեջանագետը շեշտում է, հստակ ծրագրով ընդանում է Արցախի հանձնման գործընթացը։ Դրա, ինչպես Հայաստանը և Վրաստանին և Իրանին կապող ռազմավարական ճանապարհները նաև հարցականի տակ դնելու համար պատասխան են տալու և Հայաստանի Հանրապետության իշխանությունները, և հավաքական արևմուտքը, և Ռուսաստանի Դաշնությունը։ Երբ ասում էինք Արցախը հանձնողը Հայաստանն էլ է հանձնելու, հիմա մեր աչքով տեսնում ենք։ Ես երկու վարկած ունեմ. գործ ունենք կամ միտումնավոր պետական դավաճանության հետ, կամ կատարյալ տգիտության, որը ևս հանգեցնում է դավաճանության։ Եթե 1-2 քայլ առաջ չեն կարողանում մտածել, կանխատեսել, ինչ իրավունք ունեն այս մարդիկ պետություն կառավարելու։ Զիջումները, որ անում են, որ էլ ոչ նախկիններին, ոչ էլ ապագա եկողներին կարող են մեղադրել։ Ալիևի ամեն մի ելույթը նախորդից ավելի ագրեսիվ է լինում, իրենց հանցավոր անգործության սխալ հաշվարկների հետևանքով երկիրն արդեն ծայրահեղ ծանր վիճակի են հասցրել։ Մենք հիմա ավելի վատ վիճակում ենք, քան 2020 թվականի նոյեմբերի 9-ին էինք, ահազանգում է ադրբեջանագետը։ Հայրապետյանը նշում է, Ալիևը ոչ մի այսպես կոչված խաղաղության պայմանագիր չի ստորագրելու, տարբեր կենտրոններում տեղի ունեցող հանդիպումներն էլ օգտագործում է հասկանալու համար, թե Հայաստանի ղեկավարը մինչև ուր կարող է զիջել, որքան թույլ է, որպեսզի պլանավորի հերթական զավթումը։ Հայրապետյանի համոզմամբ ամեն մի հանդիպումից Ալիևը պոկում ստանում է ինչ-որ բան, իշահ իր երկրի, իսկ Փաշինյանը մինչև հիմա միայն հանձնել է և փոխարենը ոչինչ չի ստացել և չի էլ ստանալու։ Որևէ խաղաղություն չի լինելու, կոմունիկացիաների հետ կապված ևս զուր հույսեր են փայփայում։ Ադրբեջանը հստակ հայտարարել է, որ կբացվի միայն այն կոմունիկացիան, որն իրեն պետք է, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքով Նախիջևանին կապող ճանապարհը։ Այլ կոմունիկացիաների մասին խոսք լինել չի կարող, այնպես որ հաջորդիվ դա են անելու, եզրափակեց ադրբեջանագետը։